առաջին դասարանից մինչև ավարտականի վերջին օրը տարիներ շարունակ դպրոցական յուրաքանչյուր օրն արխիվացվել է տեսալուսանկարահանմամբ։ Յուրաքանչյուր աշակերտ իրեն գտնում է 9-ամյա վաղեմության կադրերում։ Դպրոցին հրաժեշտ տվողների համար ֆիլմը որքան ծանոթ, այնքան էլ անծանոթ է, մինչև առաջին խմբակային դիտումը աշակերտները միայն կռահում են, թե ովքեր և ինչեր կարող են տեղ գտած լինել ֆիլմում, բայց վստահ են, որ այն իրենց ընտանեկան արխիվում հատուկ տեղ է զբաղեցնելու։ Պատրաստվում եմ պահել այս ֆիլմը, ինքուցը ցույց տամ, տարիներ անցնի, հիշողություններ մնան։ Ցույց եմ տալու բոլորին։ Ֆիլմը միայն վավերագիր չէ, նաև երաժշտական նախագիծ։ Ամեն տարի ավարտական ֆիլմը նվիրվում է հայ կոմպոզիտորներից մեկին։ Այս անգամ հերթն Արտեմի Այվազյանինն է, 110-ամյակի առիթով։ Դասարանն ընտրում և ձայնագրում է կոմպոզիտորի մի երգ և դրա հիման վրա նկարահանվում է տեսահոլովակ, որն էլ ներառվում է դպրոցական ֆիլմում։ Դա դասագիրք է, ընդհանրապես կյանքի դասագիրք, որը որ երևի թե ոչ մի տեղ չի դասավանդվում այդ առարկան։ Բոլորը հեռանում են դպրոցից Արտեմի Այվազյանի երգերը շուրթերին, դա Ջան Երևանն է, դա Կարինեն է։ Ֆիլմը ավարտական 7 դասարանի աշակերտների 9-ամյա կյանքը ամփոփեց 1 ժամ 50 րոպեում, բայց կարողացավ վավերացնել այն տարիների կարևոր րոպեները, որոնք աշակերտներին կօգնեն հիշել դպրոցը անգամ տարիներ անց։ Աննա Գրիգորյան, Նորայ Շարբացյան, ժամը լրատվական։